Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հայրենակիցներ, իրականում արդեն մի քանի ամիս է Արցախի Հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունների ներկայացուցիչների հետ, որքան տեղյակ եմ, նաև առաջարկել են քաղաքացիական պայմանագրին, բայց արդյունք չի եղել, որքան տեղյակ եմ, պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցության պատգամավորներով գրեթե ամենշաբաթի աշխատանքային քննարկումներ ենք ունեցել եղած հիմնախնդիրների, խնդիրների։ Իրականում ահավոր շատ են խնդիրները, որոնք համակարգային լուծման կարիք ունեն։ Այնպես չի, որ չի արվում ոչինչ, բայց շատ հաճախ այդ աշխատանքի ընթացքում խմբագրման, սրբագրման, վերակազմման խնդիրներ կան։ Դիցուք, բնակարանային ապահով, պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգ, քարոշական առումով, մարդկանց մոտ դեռ կասկածներ կան Հայաստանի Հանրապետության քաղաքացիության դիմելու ու բազմաթիվ հարցեր։ Ուղղակի արագ կարգով այն հարցումները, որ տարբերությունները ուղարկել եմ առնվազն ես մեկը Տիգրան Աբրամյանի հետ, կառավարություն, սոցիալական ապահովության նախարարություն, պաշտպանության նախարարություն, կրթության նախարարություն, գրեթե չկա գերատեսչություն։ Պարոն Սիմոնյան, տասնյակների հետ կապված, հիմա փոխանցում եմ իմ ու Տիգրան Աբրահամյանի գրությունը կառավարությանը, որտեղ առաջարկել ենք քննարկում ծավալել, մենք էլ պատրաստակամություն ենք հայտնել այդ քննարկմանը մասնակցել, ստացել ենք մենակ հանրային փաստերով, տվյալներով մի քանի կետանոց պատասխան և ոչ թե քննարկման պատրաստակամություն։ Երկու նամակ էլ հարցում, ավելի ճիշտ, հետո հաջորդ նիստին կտամ, արտգործնախարարությունը, որ ուղում ենք, շաբաթներով պատասխան չի գալիս, փոխանակ արտգործնախարարության գլխավոր քարտուղարը նստի արտգործնախարարության աշխատակազմը ղեկավարի, Միրզան Նարհատին ասեք, քիչ տանի հետը կամանդիրով կա, ոնց որ վերջին անգամ Նյու Յորքում։ Պարոն Մանուկյան, ես նկատի ունեի այն պատասխանները, նամակները, որոնց պատասխան չի եղել, ձեր նամակագրությունը։ Չէ, երկու հատ է, չէ, ասում եմ տասնյակներով, մի րոպե, չէ, չէ, մանիպուլյացիա անելով չէ, ես… Երկու հատ մենակիրներ կհավաքեն տասնյակներով կտան։ Տեսեք, տալիս եք տասնյակ, տրցակ, որտեղ դուք մուտք եք արել, կառավարությունը ոչ թե ոչ բավարար պատասխանատվել, կիսատատվել, ուշատվել, դեղին թղթովատվել, թուղթը ճմրթած ա եղել, այլ տվել ա… Տասնյակը մենակ իմ անունն է։ Տասնյակ, որը որ չի պատասխանի, և ես դա կուղարկեմ, և ձեզ կպատասխանեմ, սա ինչ է, հիմա սա ինչ անեմ, սա պատասխանով ա, չէ, պայեմ ինչ անեմ, ահա, լիարժեք, դուք մանիպուլյացիայի արքան եք, այդտեղ ես ձեր հետ վիճելու միտք չունեմ, ոչ լիարժեք պատասխանը միշտ կարելի ասել, որ ոչ լիարժեք է պատասխանը և դրա տակ սխցնել գնալ, եկեք աջ պարությամբ չզբաղվեն։ Պատասխանել են, թե չեն պատասխանել։ Հա, այդ նշեք է։ Բա չեք նշել է։ Բա պարոն Մինասյանը չնշեց է։ Շնորհակալություն ընդմիջում։